Ողջ մի սիրելի հեռուստադիտողներ, եթերում է Ամերիկայի ձայնի հայացք Ամերիկա հաղորդաշարը, ձեզ հետ է Ստելլա Գրիգորյանը։ Կա մի հարց, որը հուզում է, թե Միացյալ Նահանգների և թե ցանկացած այլ երկրի բնակիչներին, դա առողջապահությունն է։ Այսօրվա մեր հաղորդումով առաջարկում եմ հայացք նետել այս բնագավառի վերջին նվաճումների վրա։ Նախ սկսենք առողջ սննդից։ Օրինակ, ձկները պարունակում են քիչ քանակությամբ ճարպ և հարուստ են օմեգա 3 ճարպաթթուներով կամ լավ ճարպերով, որոնք չեն արտադրվում մարդու օրգանիզմում։ Սակայն որոշ ձկնատեսակներ պարունակում են նաև վտանգավոր սնդիկ, որը կլանում են ջրից։ Նոր հետազոտության տվյալներով խնդիրը կարող է լուծում ստանալ օվկիանոսների մաքրման աշխատանքների շնորհիվ։ Հյունաձկան արդյունաբերությունը ծովամթերքի առավել շահավետ բիզնես ոլորտներից մեկն է ողջ աշխարհում։ Նոր հետազոտությունների համաձայն հյունաձկան օգտագործումը աստիճանաբար ավելի անվտանգ է դառնում։ Նյու Յորքի Ստոնի Բրուք համալսարանի գիտնականները ստուգել են սնդիկի պարունակությունը 2004-ից 12 թվականների ընթացքում հավաքած հյունաձկան նմուշներում։ We saw that the concentrations of mercury in fish 2004-ից մինչև 2012 թվականը ստացված նույն չափի ձկների մոտ արձանագրվել է սնդիկի մակարդակի կայուն նվազում։ Ընդ որում սնդիկի մակարդակի նվազումը տեղի ունեցել ԱՄՆ-ում ածխային էլեկտրակայաններից սնդիկի արտանետումների կրճատմանը զուգահեռ, նշում է Ֆիշերը։ We just see a striking coincidence. Պարզապես ապշեցուցիչ է, արտանետումների կրճատումը եւ թյունաձկների մոտ սնդիկի մակարդակի նվազումը գրեթե համընկնում են։ Սա երկարատև սպասված հրաշալի նորություն է եւ վկայում է օդի եւ ջրի մաքրման դրական ազդեցության մասին։ Թերևս այս օրինակ հետազոտություններում սովորաբար ավելի վատ թար ցուցանիշներ են ակնկալում, սոսկ այն հանգամանքը, որ իրավիճակը չի վատանում, արդեն իսկ լավ նորություն է։ Դա չի փոխում այն փաստը, որ թյունաձկան որսը չափազանց մեծ է եւ այն վտանգված ձկնատեսակների թվում է, սակայն արդյունքը վկայում է, որ շրջակա միջավայրի մաքրման աշխատանքները կարող են արգասաբեր լինել։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Շարունակելով սննդի թեման, նշեմ, որ ըստ հետազոտությունների ավելորդ քաշի հետ կապված ապրումները եւ խարանը բացասաբար են ազդում երկրորդ տիպի շաքարային դիաբետով տարապող անձանց առողջության եւ բուժման վրա։ Դիաբետով հիվանդները արյան շաքարի մակարդակը կարգավորում են ինսուլինի ներարկումներով, սակայն ըստ նոր հետազոտության դիաբետով պայմանավորված ճարպակալման խարանի պատճառով ոմանք թաքցնում են հիվանդությունը, վտանգելով իրենց առողջությունը։ If they go out for a meal, they'll have to take their medication with them. Հանրային վայրերում ճաշելիս նրանք ամաչում են դեղորայք ընդունել, ինչի արդյունքում արյան գլուկոզի մակարդակը բարձրանում է։ Սկզբնական շրջանում թերևս լուրջ խնդիրներ չեն առաջանում, մինչդեռ երկարաժամկետ հեռանկարում արյան մեջ գլուկոզի բարձր մակարդակը հանգեցնում է բավական ծանր բարդությունների։ Օրինակ, սրտի կամ ուղեղի կաթվածի, կուրության եւ նույնիսկ անթամահատումների արյան գլյուկոզի ցածր մակարդակը առաջացնում է հիպոգլիկեմիա, որը ուղեկցվում է սրտի հաճախացած աշխատանքով, գիտակցության կորստով և կարող է հանգեցնել մահվան։ 65-ամյա Հաուարդ Քոքսի մոտ 20 տարի առաջ ախտորոշել են երկրորդ տիպի շաքարային դիաբետ։ Վերջին 10 տարիների ընթացքում նա ինսուլին է ստանում։ I don't put too much insulin into me before I play golf. Շաքարի բարձր մակարդակը երբեմն ավելի լավ է, քան ցածրը։ Գոլֆ խաղալուց առաջ օրինակ միտումնավոր շատ ինսուլին չեմ օգտագործում, որպեսզի խաղի կեսից վատ չզգամ եւ կարողանամ խաղը ավարտել։ Դիաբետով հիվանդների մեծ մասը տարապում են գիրությամբ։ Բժիշկ Փեմբերթոնի խոսքերով նրանց համար ծննդյան տոները հատկապես զգայուն շրջան է։ Մի կողմից գովազդները դրդում են բարձր կալորիականությամբ անառողջ սնունդ ընդունել, ասելով, որ տոներին կարելի է նման շռայլություն թույլ տալ, իսկ մյուս կողմից հեղեղում նիհարակազմ մարդկանց պատկերներով, ինչը շփոթեցնող է եւ անհասկանալի։ Սակայն նա հավելում է, մի բան հստակ է, արյան շաքարը չկարգավորելը վտանգավոր է։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Մտավոր աշխատանքը խթանող վարժությունները կարող են ուղեղը ակտիվ պահել տարեցասակում։ Արիզոնայի Մեյոյի կլինիկայի հետազոտողները առաջարկում են թուլամտության զարգացումը կանխելու նոր ուղիներ։
Մարզանք, գլուխ կոտրուկներ, սոցիալական շփումներ. Ահա այն գործողություններից մի քանիսը, որ հետազոտողները առաջարկում են կանխելու թուլամտության զարգացումը տարեց հասակում։ Որոշ հետազոտությունների համաձայն մարզանքը բարելավում է ուղեղի արյան շրջանառությունը եւ մտավոր գործունեությունը։ Մյուսները կարևորում են մտավոր ակտիվության գործոնը։ Մեյո կլինիկայի հետազոտողները ուսումնասիրել են, արդյոք ուղեղի խթանումը նվազեցնում է տարեց անձանց մոտ մեղմ ճանաչողական խանգարման զարգացման վտանգը։ Խանգարումը գուցե չի զգացվում առօրյա կյանքում, սակայն մեծացնում է Ալցհայմերի հիվանդության առաջացման ռիսկը։ This study is very important. Այս հետազոտությունը շատ կարևոր է, քանի որ թուլամտությունը եւ նման խանգարումները տարածված են տարեց անձանց շրջանում եւ անհրաժեշտ է ոչ դեղաբանական միջոցներ ձեռնարկել։ Հոգեբուժ Յոնաս Գետան հետազոտության համահեղինակն է։ Գիտնականները հետազոտել են 70 տարեկանից բարձր 2000 առողջ մեծահասակների, տեսնելու արդյոք խաղերը, ձեռքի աշխատանքը, համակարգչի օգտագործումը եւ սոցիալական շփումները նվազեցնում են մեղմ ճանաչողական խանգարման զարգացման վտանգը։ Նրանք պարզել են, որ անգամ կյանքի ուշ շրջանում այդ միջոցառումները կարող են կանխել թուլամտության զարգացումը նույնիսկ գենետիկական հակում ունեցող անձանց մոտ։ Քարամիա հետազոտության մասնակիցների ընդամենը 15%-ի մոտ է արձանագրվել մեղմ ճանաչողական խանգարում։ Գեդայի խոսքերով մտավոր ակտիվությունը չպետք է միօրինակ բնույթ կրի։ Շաբաթական 2-ից 3 անգամ ուղեղի մարզումը կարող է նվազեցնել ճանաչողական գործառույթի անկումը։ Հետազոտությունը հրապարակվել է Journal of American Medical Association հանդեսում, Ամերիկայի ձայն Վաշինգտոն։ Աշխարում ավելի քան 120 միլիոն մարդ տարապում են կճախտով։ Տրամադրության այս խանգարումը լրջորեն ազդում է կյանքի որակի վրա, իսկ վատթարագույն դեպքում կարող են նույնիսկ հանգեցնել ինքնասպանության։ Ախտանշանները բազմաթիվ են, մինչդեռ պատճառը դեռևս անհայտ։ Որոշ հիվանդների համար լուծում կարող է լինել էլեկտրամագնիսական ալիքներով ուղեղի խթանումը։ Խորը ներգանգային մագնիսական խթանման 4 շաբաթյա բուժընթացից հետո Վենսալսի վիճակը նկատելիորեն բարելավել է։ Բուժումը սկսելուց ի վեր ինձ մոտ ընդամենը 1 անգամ է սրացում դիտվել, ինչը արտասովոր է տարվա այս շրջանում, դա շատ հուսադրող է։ Սաղավարտի մեջ ներկառուցված էլեկտրական կոճը էլեկտրամագնիսական էներգիայի կանոնավոր ազդակներ է արձակում խթանելու ուղեղի դեպրեսիայի համար պատասխանատու հատվածը։ Առաջին արդյունքները զգացվում են արդեն իսկ 5 օրերի ընթացքում, որից հետո հիվանդները ավելի լավ են իրենց զգում։ 4 օր հետո հիվանդները նշում են, որ ավելի առույգ են, ավելի լավ են քնում եւ գործում, բարելավում են հարազատների հետ հարաբերությունները։ Ուղեղի էլեկտրամագնիսական խթանումը կիրառվում է 1984 թվականից, սակայն նոր սերնդի կոճերը թույլ են տալիս ազդակներ ուղղել ուղեղի որոշակի տեղամասի վրա։ Բուժումը սկսվում է ամենօրյա 20 րոպեանոց խթանումներով եւ տևում 20-ից 30 օր, որից հետո կատարվում է ամրապնդող բուժում շաբաթական 2-ից 3 անգամ մի քանի շաբաթվա ընթացքում։ Կողմնային միակազդեցությունը երբեմն մեղմ գլխացավն է։ Սարք արտադրող ընկերության գլխավոր բժիշկ Արոն Թենդլերի խոսքերով դեռևս դժվար է գնահատել, թե որքան կտևի էլեկտրամագնիսական ալիքներով բուժման ազդեցությունը։ Եթե հիվանդը հիմնական բուժումից հետո շարունակի ամրապնդող բուժում ստանալ, օրինակ շաբաթը 2 անգամ 3 ամիս տևողությամբ, ամենայն հավանականությամբ նրա վիճակը էապես կբարելավվի։ Եվրոպայում այս մեթոդը կիրառվում է ոչ միայն ընկճախտի, այսինքն դեպրեսիայի, այլև թուլամտության, Ալցհայմերի եւ Պարկինսոնյան հիվանդության բուժման եւ նույնիսկ ծխելը թողնելու համար։ ԱՄՆ-ի սննդի եւ դեղերի վարչությունը բուժման այս եղանակը առայժմ թույլատրել է միայն դեղամիջոցների նկատմամբ դիմադրողականություն ձեռք բերած ընկճախտի դեպքում։ Այդուհանդերձ կլինիկական փորձարկումներ են իրականացվում նաեւ սևեռուն կպչուն խանգարման եւ հետտրավմատիկ սթրեսային խանգարումների դեպքում։ Ամերիկայի ձայն Վաշինգտոնից։ Աշխարում շուրջ 1 միլիարդ մարդ տարապում է սրտանոթային որևէ հիվանդությամբ։ Միջազգային ուսումնասիրությունը ցույց է տվել, որ դեղամիջոցների ամենօրյա ընդունումը կարող է օգտակար լինել առողջ,
սակայն վնասակար սրտանոթային հիվանդության առաջացման հակում ունեցող մարդկանց համար։ Տարեկան ավելի քան 17 միլիոն մարդ մահանում է սրտի և ալյունատար անոթների հիվանդություններից, իսկ ընդհանուր առմամբ սրտանոթային հիվանդություններով տառապողների թիվը էլ ավելի մեծ է։ Սրտանոթային հիվանդությունների համար ռիսկի գործոններ են խոլեստերինի բարձր մակարդակը, արյան բարձր ճնշումը, ծխելը, շաքարախտը և տարիքը։ Սրտանոթային հիվանդությունների դեմ պայքարելու նպատակով բժիշկները խորհուրդ են տալիս օրական ընդունել խոլեստերինի մակարդակը իջեցնող դեղամիջոց, որը կոչվում է ստատին։ Ստատինը նվազեցնում է լյարդի կողմից ցածր խտության լիպոպրոտեինների կամ այսպես կոչված վատ խոլեստերինի արտադրումը։ Դոկտոր Ռոուենսը աշխատում է ԱՄՆ-ի կանխարգելիչ ծառայությունների աշխատանքային խմբում, որը մշտապես ուսումնասիրում է հիվանդությունների վերաբերյալ ստացված տեղեկությունները։ Սրտանոթային հիվանդությունների ռիսկի խմբի 40-ից բարձր տարիք ունեցող անձանց այժմ խորհուրդ է տրվում օրական ընդունել 1 հապ ստատին։ Այս խորհուրդը հրապարակվել է Journal of the American Medical Association հանդեսում։ Սակայն խոսքը միայն ամերիկացիների մասին չէ։ New England Journal of Medicine հանդեսում հրապարակված ավելի վաղ հետազոտությունը ցույց է տվել, որ ստատինի ընդունումը օգտակար է սրտանոթային հիվանդությունների հանդեպ հակվածություն ունեցող մարդկանց մեծ մասի համար։ Հետազոտությանը մասնակցել են 6 մայրցամաքների 21 երկրներում բնակվող տարբեր ռասաների տղամարդիկ և կանայք։ Բոլոր մասնակիցները ունեցել են սրտանոթային հիվանդությունների առաջացման նախատրամադրվածություն։ Հանգամյա ժամանակահատվածում ստատին ստացողների խմբում 24%-ով կրճատվել են կատվածների կամ դրանց հետ կապված մահվան դեպքերը։ Սրտանոթային հիվանդությունների հանդեպ հակվածություն ունեցող անձանց մոտ ստատինի օգուտները գերակշռում են վնասները։ Հետազոտողների կարծիքով ռիսկի խմբի տարիք ունեցող անձանց համար ստատինի ընդունումը բուժման պարզմոտեցում է, որը կարող է կիրառվել ողջ աշխարհում։ Ամերիկայից այն Վաշինգտոն։ Գիտնականները ուսումնասիրում են լյարդի քաղցկեղի բուժման նոր ուղիներ։ Օրինակ փորձում են ստեղծել արհեստական լյարդ կամ հետազոտում են պարզելու համար, թե արդյոք գենետիկորեն ձևափոխված խոզերը կարող են մարդկանց հետ համատեղելի օրգանների աղբյուր դառնալ։ Միշտեր Միսուրի համասարանի գիտաշխատողները առաջարկում են հիվանդության բուժման միանգամայն այլ մոտեցում։ Լյարդի քաղցկեղի բուժման միակ եղանակը լյարդի փոխպատվաստումն է կամ չարորակ հատվածի հեռացումը, ինչը ենթադրում է վիրահատական լուրջ միջամտություն։ Իսկ փոխպատվաստման ենթարկված հիվանդները ստիպված են նաև ողջ կյանքում ստանալ իմունաճնշիչ դեղամիջոցներ կանխելու օրգանիզմի կողմից նոր օրգանի մերժումը։ Միսուրիի համալսարանի բժշկական դպրոցի հետազոտողները մշակել են բուժման նոր մեթոդ, որը թիրախավորում և ոչնչացնում է մկների լյարդի և մարդկային ծակման բջջային գծերի նախաքաղցկեղային ուռուցքային բջիջները։ Քիմիաթերապիայի և ճառագայթման հետևանքով վնասվում են ուռուցքի հարակից առողջ բջիջները, մինչդեռ նոր մոտեցման դեպքում կիրառվում են բույսերի ստացված բնական ոչ թունավոր քիմիական միացություններ։ Անհավատալի է թվում, սակայն իրոք լուրջ արդյունքներ են արձանագրել ուռուցքի բուժման և ախտորոշման հարցերում։ Քաթեշքաթի գլխավորությամբ իրականացվող հետազոտությունը կիրառում է ոսկու փոքրագույն մասնիկներ, որոնք պատված են ակացիա ծառից ստացված պաշտպանիչ կայունացուցիչով։ Այդ նանոմասնիկները գրավում են նախաքաղցկեղային և չարորակ բջիջները, որոնք առողջ բջիջներից շատ ավելի զգայուն են ցածր ջերմության հանդեպ։ Նանոմասնիկները ներարկելուց հետո հիվանդը մի քանի ժամվա ընթացքում կենթարկվի լազերային բուժման, որից հետո կարող է տուն գնալ, այնպես որ ճառագայթման կամ քիմիական թունավորման որևէ վտանգ չկա։ Քաթիի խոսքերով բուժման արժեքը մատչելի կլինի և, որ ավելի կարևոր է, բուժման այս եղանակը կարող է կիրառվել քաղցկեղի տարբեր տեսակների, հոդաբորբի և այլ հյուծող հիվանդությունների դեպքում։ Այս մեթոդի արդյունավետությունը հաստատվելու դեպքում լյարդի ախտորոշված քաղցկեղով տարեկան շուրջ 800 000 հիվանդներ բուժման նոր հնարավորություն կստանան։ Ամերիկայից այն Վաշինգտոն։ Անգլիայի Անդովեր քաղաքի հիվանդանոցներից մեկում այս սենյակը մեկուսացնում են ջրածնի պերօքսիդի գոլորշիներով մաքրելու համար։
Սակայն լայնորեն կիրառվող այս մակրող նյութը կարող է արդյունավետ չլինել հիվանդանոցներում մշտապես առկա բոլոր վնասական մանրէների դեմ։ Վտանգը գալիս է այսպես կոչված կենսաթաղանթներից, որոնք ըստ էության միկրոօրգանիզմների գաղութներ են, որտեղ մանրէները բարդ մեխանիզմների միջոցով դիմադրողականություն են ձեռք բերում մանրեազերծող նյութերի հանդեպ։ These bacteria bunch together and so the կենսաթաղանթներում մանրէները կուտակվում եւ սոսնձվում են միմյանց, ինչի շնորհիվ կարող են փոխանակվել գենետիկական տեղեկատվությամբ, այսինքն միմյանց փոխանցում են կայունության գեներ, ըստ էության դառնալով անառիկ մանրեասպան նյութերի համար։ Հետազոտողների խոսքերով ոչ միայն բակտերիաները, այլև վիրուսները եւ նույնիսկ սնկերն են ձեռք բերում դիմադրողականություն հակավիրուսային եւ հակասնկային դեղամիջոցների նկատմամբ։ Դրա հիմնական պատճառը հակաբիոտիկների լայն կիրառումն է։ Bacteria creating these resistances because they're being overwhelmed with these Մանրէները կայունություն են ձեռք բերում հակաբիոտիկների անվերահսկելի օգտագործման պատճառով։ Դեղակայուն տեսակները, այնուհետև կենսաթաղանթներում կայունության հատկությունը փոխանցում են հարակից մանրէներին եւ այդպես շարունակ։ 2014 թվականին առողջապահության համաշխարհային կազմակերպությունը զգուշացրել է, որ անհապաղ համակարգված միջոցառումներ չձեռնարկվելու դեպքում աշխարհը կթևակուխի հետ հակաբիոտիկային ժամանակաշրջան, որտեղ տասնամյակներ շարունակ բուժելի սովորական վարակները եւ աննշան վնասվածքները վերստին մահացու կդառնան։ Ավելի վաղ այս տարի հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման կենտրոնները հաղորդել են վարակի առաջին դեպքի մասին, որը չի ենթարկվում բուժման որևէ հայտնի հակաբիոտիկով։ Առողջապահության ոլորտի ներկայացուցիչները մտավախություն ունեն, որ հակաբիոտիկա դիմացկուն վարակների ավելի լայն բռնկումը կարող է 80,000 մարդկանց մահվան պատճառ դառնալ ամբողջ աշխարհում։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Հաղորդումն առաջարկում եմ եզրափակել ավելի դրական տեսանյութով։ Հարավային Աֆրիկայում մեկնարկել է միավի դեմ պատվաստանյութերի փորձարկման բազմամյա ծրագիր, որը կարող է միլիոնավոր կյանքեր փրկել եւ վերջ դնել ամբողջելի հիվանդությանը։ Թեև Հարավային Աֆրիկայում վերջերս մեկնարկած նոր փորձարկումից ակնկալիքները մեծ են, պատվաստանյութի հայտնաբերման բազմաթիվ անհաջող փորձերն ունեն իրենց պատճառները։ ԱՄՆ-ի առողջապահության ազգային հաստատության գիտաշխատող Անթոնի Ֆոսի ողջ աշխատանքային գործունեությունը նվիրված է եղել ՁԻԱ-ի հարուցիչի ուսումնասիրմանը։ The challenge Ի տարբերություն բնական վիրուսային հիվանդությունների, միավի դեմ պատվաստանյութի մշակման համար անհրաժեշտ են ավելի խորը հետազոտություններ։ Պոլիոմիելիտի եւ կարմրուկի նման վարակների դեպքում օրգանիզմը պայքարում է սեփական ուժերով։ Դրանց դեմ պատվաստանյութ մշակելիս գիտնականները դիմում են վիրուսի նմանակման եղանակների, որպեսզի օրգանիզմում զարգանա բնական իմունային պատասխան, սակայն միավի դեպքում պատկերը այլ է։ Մի քանի տարի առաջ Թայլանդում իրականացվել են միավի դեմ պատվաստանյութի փորձարկումներ, որոնց արդյունավետությունը կազմել է ընդամենը 31%։ Ցուցանիշը բավարար չի եղել արտադրություն սկսելու համար, սակայն հետազոտությունը ցույց է տվել, որ պատվաստանյութի ստեղծումը իսկապես հնարավոր է։ Հարավային Աֆրիկայում կիրառվում է այդ պատվաստանյութի ուժեղացված տարբերակը։ Այս տարի ավելի վաղ իրականացված փոքրացավալ հետազոտությունը ցույց է տվել, որ պատվաստանյութը անվտանգ է եւ խոստումնալից զանգվածային ուսումնասիրության համար, սակայն հաջողության մասին դեռևս վաղ է խոսել։ Փորձարկում իրականացնելու ողջ նպատակը պատվաստանյութի արդյունավետության ստուգումն է։ Փորձարկման ավելի քան 5000 մասնակիցների մի մասը կստանա պոտենցիալ պատվաստանյութը, իսկ մյուսները՝ պլացեբո։ Բոլորին տրվելու է խորհրդատվություն միավ վիրուսից խուսափելու ուղիների վերաբերյալ։ Առաջիկա 3 տարիների ընթացքում արդյունքները չեն բացահայտվելու։ Փորձարկումը հաջողված համարվելու համար պատվաստանյութի արդյունավետությունը պետք է կազմի առնվազն 50%։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Բարեկամներ, եղեք առողջ։ Իսկ ես այսքանով ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ հիշեցնում, որ մեր հաղորդումները կարող եք դիտել նաեւ ամերիկայի ձայն.com կայքեջում։ Ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։